Այսօր կամաբլոգ նյուզի եթերում դուք կուղևորվեք Դուբլին, Իռլանդիա, հետևելու Օրիֆլեյմ շատներկների ստեղծման ընթացքին և հանդիպելու Օրիֆլեյմ ընկերության գլխավոր մեյքափարտիս Ջոնաս Վրամելին, ով որպես սելեբրիթի դիմահատար խորհուրդ կտա աղջիկներին, թե ինչպես ընտրել ճիշտ շատներկ այս ամռանը. Շատներկը թերևս դիմահատարման գլխավոր դետալներից մեկն է, և ուրել, որ կանայք լինեն, բավական է թարմացնեն իրենց շատներկը և նրան կրկին ինքնավստահ կզգան իրենց։ Օրիֆլեյմ ընկերության 8 տարբեր գույների շատներկները, որոնք ստեղծվել են մեր մասնագետների կողմից, հենց նման իրավիճակների համար են։ Դու կարող ես ընտրել մուգ շագանակագույն շատներկը կամ պարզապես դասական կարմիրը, որն իմ ամենասիրած գույնն է, և վստահ լինել դրանց կատարելության հարցում։ Շատ կարևոր է, որ շատներկները լինեն հնարավորինս կայուն, իսկ Օրիֆլեյմ շատներկներն այդ հարցում իդեալական են։ Ուստի այս ամռանը, մեկնելով լողապ, ամառային լողազգեստի և արևային քսուկների հետ մեկտեղ, մի մոռացեք պայուսակում ունենալ նաև Օրիֆլեյմ շատներկը։